First of all, about Vartanis. Նախ եւ առաջ Վարդենիսի մասին։ Եկեք հիշենք այն ժամանակները, երբ հայերը ապրում էին Ադրբեջանում, իսկ ադրբեջանցիները Հայաստանում։ Ես շատ լավ եմ հիշում այդ ժամանակները, հիշում եմ ինչ է պատահել։ Ադրբեջանում ապրող հայերը այդ ժամանակ սպանվեցին Սումգայիթում։ Սումգայիթում սկսված վայրագությունները շարունակվեցին Բաքվում, եւ դա տարածվեց Լեռնային Ղարաբաղում եւ այլ վայրերում։ Հայերն արագորեն հեռացան Ադրբեջանից, երբեմն նույնիսկ առանց հագուստի։ Իսկ ինչ պատահեց այն ադրբեջանցիների հետ, որոնք ապրում էին Հայաստանում։ Համաձայն Հայաստանի կառավարության որոշման ադրբեջանցիներին հատկացվեց մի քանի ավտոբուս, ինչպես նաև ոստիկանական պահակախումբ, եւ ոչ մի ադրբեջանցի այդ ընթացքում չտուժեց, եւ սա շատ պարզ ցույց է տալիս այս կոնֆլիկտի էությունը։ Դուք ասացիք, որ Լեռնային Ղարաբաղը միջազգայինորեն ճանաչվել է Ադրբեջանի մի մաս։ Դա ճիշտ չէ, քանի որ կա միջազգայինորեն հաստատված բանակցային ձևաչափ ԵԱՀԿ Մինսկի խումբը, եւ այդ ֆորմատը պետք է վերջնական որոշումը կայացնի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված։ Եվ ձեր երկրի կառավարությունը ներառված է այդ բանակցային գործընթացներում։ Այսպիսով, եթե Լեռնային Ղարաբաղը միջազգայինորեն ճանաչված է որպես Ադրբեջանի մի մաս, ապա ինչու եք դուք բանակցում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված։ Դա տարօրինակ չէ։ Դուք ասացիք, որ առաջարկում եք Լեռնային Ղարաբաղի համար բարձր ինքնավարության մակարդակ Ադրբեջանի տարածքում։ Միջայլոց, Լեռնային Ղարաբաղը արդեն ուներ այդ կարգավիճակը։ Լեռնային Ղարաբաղը ինքնավար շրջան էր։ Սա ես կոչում եմ ժամանակավոր կարգավիճակ, որը հանգեցրել է այս արյունալի հակամարտության։ Նորից տալ կամ ընդունել այս նույն կարգավիճակը նշանակում է սկսել զրոյից։ Ես ակնկալում եմ գտնել լուծում, որը ընդունելի կլինի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար։ Ես սա ասել եմ Ստեփանակերտում։ Ես հենց նոր էլ նշեցի, որ մեկ տարի սպասել եմ նմանատիպ հայտարարության Ադրբեջանի կառավարության կողմից, եւ ես անձամբ հորդորել եմ Ադրբեջանի նախագահ Ալիևին կատարել նմանատիպ հայտարարություն, որպեսի մի փոքր, ոչ շատ մեծ դադար տանք բանակցային գործընթացին։ Բայց դժբախտաբար Ադրբեջանի կառավարությունը շարունակում է պնդել, թե նրանք շարունակում են օկուպացնել ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլև Սյունիքի շրջանը, ինչպես նաև մայրաքաղաք Երևանը։ Ինչու ենք մենք այսպիսի հայտարարություն անում։ Մենք չենք ցանկանում այնպիսի տպավորություն ստեղծել, թե վախեցած ազգ ենք կամ վախեցած ժողովուրդ։ Ոչ ոք չի կարող մեզ հետ խոսել ուժի լեզվով։ Մեր առաջարկը խաղաղությունն է։ Մենք առաջարկել ենք մեր խաղաղության մտադրությունը Ադրբեջանին։ Ես անձամբ պատրաստ եմ ուղիղ երկխոսություն սկսել ոչ միայն Ադրբեջանի կառավարության, այլև Ադրբեջանի ժողովրդի հետ։ Կարծում եմ, մենք շատ բան ունենք քննարկելու։